Եթե ես մեռնեմ, Այ, եթե ես մեռնեմ, ընկերուհիներիցս ում հետ կամուսնանաս, Արմինեի թե Քրիստինեի։ Դե երևի Քրիստինեի։ Ու երկար է այդ սիրավեպը իմ մեջքի հետևում։ Դժվար, ինչ սիրավեպ։ Հեսա կպարզենք դա։ Հեսա մի հատ Քրիստինեն իջնի։ Եկել են Քրիստինայի գործի տեղ։ Հա, եկել են Քրիստինեի գործի տեղ։ Խայտառակ ես դու։ Ձեզ էլ պատճառը բաժանվելու։ Արդեն գտար պատճառը։ Հեսա իջնի Քրիստինեն։ Հեսա կիջնի Քրիստինեն, խառնեն, ամսի 19-ին Նոայի խաղն է հոլանդական թիմի հետ։ Գիտեմ, տոմսերը առել եմ։ Դե բնականաբար գիտես, եւ Քրիստինեի հետ շատ շուշուտ եք գրվում, հա, տես տեղյակ է պահում Նոայի մասին, խաղերը, յա, տենց ասել ամսի 19-ին կգաս սփորտ կանես մեր թիմին, ինձ, հա? Պատրաստվում են տղեկը։ Հիմա դու ուզում ես ասես, որ ես մեռնեմ, ոչ մեկի հետ չես ամուսնանալու։ Իհարկե չեմ ամուսնանալու։ Դաժե Նոայի թիմի ֆուտբոլիստներից մեկի հետ, եթե քեզ ուզեն։ Կոնկրետ որ մեկը։ Չէ, իհարկե չէ, դու ուզում ես գայթակղել ինձ, չէ, իհարկե ես եկեղեցում ուրիշ բան եմ ասել։ Իսկ ամսի 19-ին Նոայի խաղին ում հետ ես գնալու։ Դե տղեկ ով ենք ելնելու, ընկերներով։ Մի հատ զանգի Քրիստինեին, տես ինչ եղավ էլի։ Իա, արդեն անհանգստանում ես։ Արխային կվերջացնի, կգա, դու հանգիստ եղիր, շատ Չէ, ուղղակի ուզում եմ գա, որ տենա սաղ նորմալ է, գնանք։